նպաստը կտրվել է 2015 թվի հուլիսին։ Հուլիս ամսվանից ես չեմ ստացել, եկել է հասել է հոկտեմբեր ամիսը, նորից տվել են հոկտեմբեր, նոյեմբեր ամիսը, 3 ամիս քվյոտ է, պատճառաբանելով, որ իմ երեխեն չափահաս է դառել, չի հասնում նպաստ։ Դիմել եմ այս ամիս էլ, որ պետք է նպաստ քվյոտա տային, էդ էլ չտվեցին, պատճառաբանեցին, որ գումարը քիչ ա եղել, չի հասել քեզի։ Այդ դրանով չենք կարողացել մենք քեզ ապահովենք այս եռամսյակը։ Հիմի պարզ չգիտեմ, կլինի արդյոք բանին, ապրիլը, մայիսը, հունիսը քվյոտա, այդ չեմ կարող ասեմ, բայց հիմի ես չեմ ստացել, ոչ մի կոպեկ չեմ ստացել։ Իմ հաշվանդամությունը կազմում է 30 000 դրամ, 30 000 դրամը երկու հոգով կոմունալ վարձերը չեն կարող հասցնենք։ 17 000 դրամ էին տալում, էդի տալիս էինք կոմունալ վարձերը որոշ, որոշն էլ թոշակից էինք տալում, մնացածն է գոնե ցամաք հացի փող էինք անում։ Հիմա դա էլ չկա, ես ինչով յոլա տանեմ։ 15 օրը մեկ գազ եմ լցնում։ 15 օրը մեկ լցնում ենք։ Էդի դրան եմ տալի, էներգիային եմ տալի, ջրին եմ տալի, հեռախոսին եմ տալի, ամեն ինչին տալիս ենք։ Էլ տակին չի մնում, որ մենք հացի գումար անենք, հաց ունենանք, ապրենք։ Երբ որ գնում եմ ես սոցիալական, դիմում եմ իրանց, ասում եմ, բախի չկա իմ քվյոտան, գոնե քվյոտա էր, էդ էլ չկա, էդ էլ չի հասնում ինձ։ Ասես բանա, գումարը քիչ ա եղել, քիչ են բան փոխանցել, այդ գումարի մի երկու հոգու տվել են, քեզի չի հասել։ Դու ստացել ես այն եռամսյակին, այս եռամսյակը չի հասնում։ Ամեն եռամսյակին ես պետք է գնամ մղկտամ, որ ինձ քվյոտա գոնե նշանակեն։ Ամեն ամիս, ոնց անեմ, ես էս 8 ամիս է այս վիճակով ես ապրում եմ, ոնց անեմ, ինչով անեմ, ումը դիմեմ, որ իմ հարցին լուծում տան։ Մարզից հաղորդեցին, որ տելևիզորների սարքերի ցուցակները կպցրած է պատերին, գնացել եմ, կարդացել եմ, չի եղել։ Հարցրել եմ, ասել են, բանը, քեզ չի հասնում, որտեվ քո միավորները ցածր է։ 28 միավոր ա քոնը, 36, 37-ից միանգամից իջել է 28 միավոր։ Միավորը ցածր ա, քեզ այդ սարքը չի հասնում։ Մղկտալով թողացել եմ, հետ եմ եկել, էդ էլ չի հասնում ինձ։ Ո՞ր թիվն ա, որ անտելևիզոր ապրես, ոչ մարդկությանը պիտի անիլես, ոչ բնությանը։ Ո՞նց ապրես դու։ Տելևիզորից ինչ-որ մի բան տենում ես, լսում ես, էլի, իմանում ես երկիրն ինչ ա կատարում, բայց էլ չիմանանք։ Չէ՞ որ մենք էլ ենք մարդ։ Թող էս ալիքներն սենց մնար, ախպեր, 3-4 ալիքեր յոլա էինք էդում։ Որպես ինչ են անջատում։ Որովհետև էսի նորություններ ինչ-որ մի բան իմանում ես, գնում ես դիմում ես իրանցն, արդեն նեղություն ես տալում իրանցը։ Բայց որ էդի չլինի, ոչինչ չես իմանա։ Համր մարդն ինչ պետք է հասկանա, աչքերը փակ մարդն ինչ կիմանա, ինչ ա կատարվում։ Պետությունը չի մտածում, որ ես այդ 12 000-ը որտեղից պետք է տամ, որ կարողանամ այդ սարքն առնեմ։ Ինչով տամ։ 12 000 ես որտե՞ց տամ, ճաշարանի ճաշերն է ծախեմ, ինչ է դա տամ։ Ինչը ծախեմ։ Լավ էլ գիտեմ ես, որ այդ բարեգործական ճաշարանին եմ։ Այդ դրանով ես ինչը ծախեմ, տամ, որ այս սարքն առնեմ, դնեմ վրեն։ Չի մտածում, բա ես որտե՞ց առնեմ։